Պատերազմն իր կանոններն է թելադրում հասարակության բոլոր շերտերին։ Պատերազմի թելադրած կանոններով է շարժվում նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Հովանուներ քողորցող Էորնեկյան հանրակրթական դպրոցը, առավել քան երբևէ կարևորելով սերը հայրենիքի ու զինվորի հանդեպ։ Կարևոր չէ առարկան, մաթեմատիկական է կամ բնագիտական է եւ այլը, պարտադիր բոլոր ուսուցիչները իրենց առարկաները շահկապեցին այսօրվա փաստորեն իրադարձությունների հետ։ Ֆիզիկա, քիմիա, հա, այդ առարկաների ժամանակ եւս ինչպես կարելի է կիրառել այս իրավիճակներում, պատերազմական իրավիճակներում ֆիզիկայի եւ քիմիայի իմացությունները։ 7 երեխաների մայր Մանկավարժ Փիլավյան Մարիամը ծնունդով Շահումյանի շրջանի Եղեգնուտ գյուղից է։ Հակառակ պատերազմի տրամադրությունն ու իրավիճակն Արցախում Մարիամը վարակիչ լավատեսությամբ է նկարագրում։ Ժողովուրդը միշտ աննկուն է, նամանավանդ Արցախցին աննկուն է։ Իրենք յուրաքանչյուրը խաղաղ իրավիճակում իր առօրյա գործերով է, կենցաղային գործերով է, այս պահին մեկը բուրդ է լվանում, մյուսը լվացքն է հավաքում, մյուսը պահածոյ է անում, այսինքն հենց ռմբակոծությունը դադարում է, անցնում են իրենց առօրյա գործերին, հենց սկսվում է, մտնում են ապաստարանները։ Դպրոցը ծնողական համայնքի ու աշակերտական խորհրդի հետ փորձում է սահմանին օգնել ֆինանսապես, պարենով ու դեղորայքով։ 3 հավաքած իրերն արդեն հասել են հասցեատերերին, սրանք էլ շուտով կգտնեն նոր հասցեատերեր։ Միանգամից բոլոր դասարաններում հայտարարեցինք, որ ինչով կարող են օգնել, թող փորձեն, եւ բավականին շատ իրեր առարկաներ տենց սնունդ կարողացավ հավաքվել։ Բոլոր աշակերտներն էլ, ամբողջ հայազնն էլ մարտական տրամադրություն ունի, բոլորս էլ վստահ ենք, որ հաղթելու ենք։ Չգիտեմ, բոլորս էլ գիտենք ամեն ինչ ու բոլորս էլ պատրաստ ենք մեր բանակի կողքին կանգնելու։ Ինձ թվում է, որ դա էլ ոգևորության միջոց է, որ ամեն դպրոցից, ամեն համայնքից օգնությունը հասնում է զինվորներին ու վստահ ենք, որ հասնելու է։ Ի պատիվ դպրոցի տնօրինության, աշակերտների, ուսուցիչների եւ ծնողների աջակցությամբ հավաքեցինք բավականին մեծ գումար, որն էլ հետագայում փոխանցեցինք Մուրացյան հիվանդանոցում վիրավորված մեր զինվորների ապաքինման համար։ Ինչպես նաև ունենք հավաքված պարենամթերք, անհրաժեշտ պարագաներ, բժշկական իրեր, ինչպես նաև հագուստ, որը որ պիտի փոխանցվի Վարդենիսի շրջանում վիրավորում ստացած այդ ընտանիքներին։ Օգնությունը սահմանին Էորնեկյանում կշարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ պատերազմն իր կանոններն է թելադրում։ Ծնող ու աշակերտ այսպես են որոշել։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։